դոմբի վիր սդանայի խայծա 7 երորդ գլուխ ամուր հիմք այսպես կսե Եհովա դերը ահա ես եմ որ Սիոնի մեջ դրաձեմ վեմը ընդդիր վեմ, վեմ բադվական անգյուն անկլերեն արկմանջան մեջ թանգարժեք անգյունակար հաստադահիմն հիմունք ով որ անոր հավադա չի փաղճիր եսայա 28:16 Ով որ հավատա, չի փաղջիր։ Անորը գփաղջի անհաստատ մարդ է, քանի որ անոր գործողությունները բավականաչափ հիմնավորված չեն։ Այսպիսի անձը թյուրությամբ կսասանի եւ գտարուփերի հալածանքներու ու փորձություններու փոթորիկներեն։ Եկուրն այնք թե ինչ դեղի ունեցավ Սիմոն Պետրոսին հետ։ Հիսուսը քացած էր Ֆիլիպոսի Գեսարիո Գոգմերը եւ իր աշակերտներուն հարցուց։ Մարդիկ ինձի համար ով գսեն, որ մարդու որդին ըլա։ Մատթեոս 16:13։ Քանիma աշակերտներ խանթավառությամբ բաժնեցեցան ամփոխի գարձիկը այն մասին, թե ով է Հիսուսը։ Հիսուսը սպասեց, մինչև որ անոնք ավարտեցին, հետո նայեցավ անոնց եւ վճռական հայացքով հարցուց։ Իսկ դուք ով գսեք ինձի համար թե ըլա։ Մատթեոս 16:15։ Ես համոզված եմ, որ երբ աշագերտները գմդածային ասոր մասին, անոնց մեջ շադերուն թեմքին շփոթվածություն եւ վախ կար։ Անոնց բերանները գիսապաց մնացած էին, աշագերտները բաբանցված էին։ Անոնք, որոնք շատ երանտուն ծևով գահայտնեին ուրիշներուն ղարձիկները, անսպասելի օրեն լրացին։ Հավանաբար երբեք երբ այս հարցը իրենք իրենց լերչորեն չեն հարցուցած։ Ինչպեսինալ, որը լար իրավիճակը, անոնք այդ ժամանակ հասկացան, որ ոչ մեկ բاداسխան ունին։ Հիսուսը իր առարքին մեջ միշտ ճիշտ էր։ Ան մեկ հարցումով ցույց տվավ աշագերտներուն սրդերու վիճակը, ադորմով բացահայտելով, թե ինչ գնեին անոնք առանց իմանալու։ Անոնք ավելի շատ Գաբրեային ուրիշներու ղարձիկներով, քան իրենց սրդերուն մեջ այն համոզմունքը ունենալով, թե իրականության մեջ ով է Հիսուսը։ Անոնք իրենց անցերուն հետ հաշվի չեին նստեր։ Ա Սիմոնը, որուն Հիսուսը անվանեց Պետրոս, աշակերտներեն միագներ, որ գրծավ բاداسխանել։ Ան անսբասելիորեն բորդկաց əսելով. «Դու ես Քրիստոսը, Գենթանի աստուծո որդին»։ Մատթեոս 16:16։ Հետո Հիսուսը արձականքեց անոր əսելով։ Երանի քեզի Սիմոն Հովնանի որդի, որովհետև մարմինն եւ արյունը չհայտնեցին քեզի բայց իհարը որ երգինքն է մատթեոս 16:17 Հիսուսը բացադրեց Սիմոն Պետրոսին այս հայտնության ագունքի մասին Սիմոն Պետրոսը այս គիդությունը չստացավ ուրիշներուն գարձիկը լսելեն գամալ իր սորվածեն այլ Աստված հայտնեց անոր Սիմոն Պետրոսը մեծ քաղց ուներ աստուծո փաները իմանալու համար ամենաշատ հարցումները անցուդար Պետրոս ներ որ քալեց ծուրին վրայեն Իսկ այդ ժամանակ մյուս 11 գծի դեին անմարտ մներ, որ չէր հիմնվել ուրիշ մեգումը գարդիկին վրա։ Բետրոսը գցան գարդ լսել անմիջապես աստուծո օբերանեն։ Հիսուսի մասին հայտնությամբ եկած այս դիտությունը անոր սկածումներෙන් չեր։ Ադիգաբարքև մներ, որ լուսավորվեցավ անոր սրդին մեջ, որբես արքանգ աստուծո նկատմամբ ունեցած իր խացին շադեր դեսած էին ու վկայած այն ինչ որ Սիմոն Պետրոսը դեսավ ու վկայեց բայց աստուծո կամքը ճանչնելու համար անոնց ծրդերը ainքան քած ճունեին որքան Պետրոսի ծիրդ Հովանեսի առաջին Թուղթի 2:27-ը գսե եւ այն օծությունը որ դուք անորմե ընդունեցիկ գփնագի ծեր մեջ եւ դուք բետք ճունիկ որ 1:6-ը ծնեցեսի այլ ինչպես այն օծությունը գծորվեցնեցես ամեն բանի համար ժշմարիdale եւ սուրտ չ եւ ինչպես անсорվեց ու ծեզի մնացեք անոր մեջ այս օծությունը սորվեց ու ծա ձեր Սիմոն Պետրոսին անն լսեց փոլորին եւ հետո նայացավ իր ներսը աստուծո հայտնածին հազի ворթուն հայդնությամբ եկած គիտությունը ստանաս աստուծմե ոչ մեկը կգրնա քեզ աբագողնորոշել երբ աստված որևէ բան մը կհայտնի քեզի այլևս նշանակություն չունի թե ինչ կսե ամբողջ աշխարը անոնք չեն կարնար փոխել քո սիրտը հետո Հիսուսը Սիմոն Պետրոսին եւ մնացած աշակերտներուն ասավ այդ վեմի վրա այսինքն աստուծմե բացահայտված հիտության վրա գշինեմ իմ եգեղեցին եւ դժողքի դռները չեն հաղթեր անոր մատթեոս 16 18 1 մեկ բառս կտեսնենք որ աստուծո հայտնությամբ եկած խոսքին մեջ քոյություն ունի ամուր հիմք Իմ թիմքի պատճառով Պետրոսը հաստացաձեր, որ Հիսուսը աստուծո ворթին էր։ Ռուսավորո խոսքը. Ես հաջախ գսեմ եկեղեցիներուն եւ անհատներուն, որ երբ կքարոզեմ, ինք ցայնի միջոցով լսեն աստուծո ցայնը։ Շատ հաջախ մեք նշուններ ունելու համար, անկան սպաղածենք, որ միայն քրի գառնենք այն ինչ որ գսվի։ Ասի գալ գդանի Սուրբ Գիրքերու եւ ադոնց մեկնություններու մտաոր հաստացողության որոնջ ամanak կልխավոր տեղը գկ հราวեքի դելիքը երբ մենք միայն գունենանք դիտություն որ գլխավորող է երկու բան գրնադեղի ունենալ առաջին մենք թյուրությամբ թյուրասկած կթարնանք ցախողման եւ սկածմունքայինության նկատմամբ երկրորդ մենք կսահմանապակվին մեր բանականությամբ բայց ասիգա չէ այն ամուր հիմքը որուն վրա Հիսուսը գկ առցե իր եկեցին Ան essays, որ եկեղեցին պիտի հիմնվի հայտնությամբ եկած խոսքի, ոչ թե ուղագի անքիր սորված համարներու վրա։ Երբ մենք գելեսենք ορտնված ծառայողի մխոսքը, կամ երբ kirk մը գկարտանք, պետք է ուշադիրը լանք այն խոսքերու, կամ արդա հայդություններու նկատմամբ, որոնք կբայթին մեր հոգիներուն մեջ։ Ասիկա ճիշտ աստուծո խոսքն է, որ գփածվի մեզի, այն լույս եւ հոգեւոր հասկացողություն գփոխանցէ։ Ինչպես 撒莫斯 Կունգսը, խոսքերուդ հայտնությունը, այսինքն քո խոսքին մեջ մուտք ունենալը, լուիս գուդա եւ իմաստուն գնե բարզամիդները, 撒莫斯 119-130։ Երբ անոր խոսքը գմտնի մեր սրդերու մեջ եւ ոչ թե մտքերու, գլուսավոր է եւ հասկանալի գդարցնի ամեն բան։ Հաջախ ծարայողը գրնա խոսիլ թեམ་եմը, ոչ թե աստված գրնա ինչ որ այլ բան լուսափանել իմ սրդի մեջ։ Ուից գորմենալ աստված գրնա օձել այդ ծառայողի ճշգրիտ խոսքերը եւ աթոնք գրնան բայթիլ իմներսը ուրիշ ցեւով ըսելու համար նման բարականերուն մեջ ադիգա աստուձո փածահայտված խոսքն է ինձի համար ահա թե ինչը գփոխի մեզ պարզամիտ լալեն <th> արցնելով իմաստուն մեզ srdերու մեջ եղող այս լուսավորող խոսքն է այն հիմքը որուն համար Հիսուսը խոսեցավ եւ որու վրա բիդի գարուցվի իր յեգեղեցին Հիսուսը աստուծո հայտնությամբ եկած խոսքը համեմատեց Վեմի հետ։ Վեմը գայինության եւ ամրության խորհուրդն է։ Վերհիշենք երկու դուներու արագը, անոնց մեկը գառուց վեցած ճայրի վրա, իսկ մյուսը ավազի։ Երբ ցախորթությունները, հալածանքները, փորձությունը դարաբանկը եւ փոթորիկները Թուրսելան այդ երկու դուներուն թեմ, այն դունը, որ գառուցված էր ավազի վրա, գործանեցավ։ Միչ տerveմի վրա գարուցվածը գանկուն մնաց։ Որոշ բաներ, որ մենք գարի կունինք աստուծմելը սելելու չենք գրնար գտնել աստվածաշունչին մեջ։ Օրինակ, որուն հետ պետք է ամուսնանանք, ուր պետք է աշխատինք, որ եգեցիին պետք է միանանք։ Եվ այս ցուցակը գշարունակվի։ Մենք նման որոշումներու համար պետք է աստուծո խոսքի հայտնությունը ունենանք։ Առանց այս հայտնության մեր որոշումները պիտի հիմնվին ավազի վրա։ Այնինչ աստված գբացահայտի իր հոգියով չի գրնար արնավիլ մեզմե ASCII gal betke la ayn polor paneruhimk vor meng gnenk arants ait himki meng tirutyam k viravorving ayn abrumeren yev porsutyunneren voronk mer ch spasats ugutenen anagangal sevov gahartsagin mer vra ggrgin ver hishenk te hisuse inch asav ayn khoski massin vor gelesvi yev khantavarutyam kentunvi Մինչ դեր Արմադ ցին εδեր Մերսերդերու մեջ այն ուրախությամբ կընթունվի մեր մտքին եւ սկածումներուն մեջ անոնք երբ որ խոսքը գլսեն շուդով ուրախությամբ կընթունին զայն եւ իրենց մեջ Արմադ ճունենալով քիչ ժամանակ կգդևեն հետո երբ այն խոսքին համար նեղություն կամ հալածանք գլլա շուդով կքայթագրին գվիրավորվին մարգոս 4:16 եւ 17 Մենք ծյուրությամբ գտնանք արմատ բարի փոխարեն տնել հիմքփարը։ Քանի որ այս երկու կնալ ցույց կուտան փույսի կամ գառույցի ամրությունը գայունացնողին եւ ագունքին։ Եթե անձը հաստատված կամ հիմնված չէ աստուծո հայտնությամբ եկած խոսքի վրա, ապա ան վիրավորանքի փոթորի դեն դեղաշարժելու համար շատ հարմար տեխնազույ է։ Որքան շատ մարտիկ նմանեն այն աշագերտներուն, որոնց հանդիմանեց Հիսուսը։ Անոնք գաբրին ուրիշներու ըսածին կամ քարոզին վրա հիմնվելով ուրիշներու գարձիկներն ու բնթումները գտնունին որպես չշմարդություն առանց բնդրելու հոգեի խորություն ու վգայությունը մենք կգնանք ապրիլ միայն անորմով ու հրճագել այն ինչ որ մեզի հայտնваծ է աստծուձմե ահա ասոր վրա Հիսուսը գկառուցի իր եգեղեցին Դարիներ առաջ ես ունեի չամուսնացած գործավարուհի մը, որը հանդիպեր մեր Եղեգեցին մեջ աշխատող երիտասարդ թիմի հետ։ Անոնք օրեր օր ավելի կմդերմանային։ Բարձ գերեվեր, որ անոնց փոխհարաբերությունը վերջի վերջո պիտի ավարտվեր ամուսնությամբ։ Անոնք արդեն լրչորեն կննարգացեին այդ հարցը։ Գիրագիմը Երեգոյան ավակ հովիվը անոնց դուրս կանչեց եւ ասավ. «Այսպես կսե դերը՝ դուք երկուքով կամուսնանաք»։ Հաջորդ Արավոդյան աղջիկը գրասենյակ մտավ մրայլած։ Ան շատ հուզված էր եւ հարցուց ինձի թե գցանգամ արդյոք անցնել իրենց բժագատրության առարողությունը։ Ես ասի, որ Ադիգա ինձի համար բադիվ գլլա։ Խորհրդատվության համար հանդիպում նշանակեցի։ Բայց ես մտահոգված էի, երբ անոնք ներս մտան իմ գրասենյակըս հոգիս անհանգստության մեջ էր։ Ես նայեցա իմ կորձավարուհին եւ հարցուցի թե համոզվա՞ծ է որ այս երիտասարդն է այն մեկը, որուն Աստված ընտրած էր իրեն համար։ Ան խանթավարությամբ արձականկեց ասելով՝ այո։ Հետո ես նայեցա երիտասարդին ու հարցուցի՝ ทุน կհավատաս որ այս աղջկա հետ ամուսնանալը ճիշտ հաստուձող գործն է քեզի համար։ Դղամ բահմը գիսապած بيرանով նայեցավ ինձի, հետո գախեց իր քլուխը եւ թողալով ուրիշ ցևով ըսավ։ Ոչ, ես վստահ չեմ։ Ես նայца այդ երկուքին եւ այնուհետեւ խոսեցայ Ռիդասարթին հետ։ Ես չեմ ամուսնաց ներցես։ Ինձիչի հետաքրքրեր թե ով մարգարիացած է ծեր վրա կամ ինչ է ասածեն։ Ինձիչի մտահոգ էր թե քանի հոգի է ասածեն, որ շատ հարմար զույգ է։ Եթե Աստված ծեր սրդին մեջ չէ հայտնած իր կամքը, դուք կորց ցունիք այդ ամուսնության հետ։ Ես շարունակեցի խոսքս ուղելով դղուն։ Եթե Թուն գամուսնանաս արանդ այդ մազին աստուծմի հայտնություն ունենալու, աբայեր փոթորիկները քան իսկ ադոնկ անպայման պիտի քան գումեջ այս բիսի հարցումներ պիտի ձակին։ Ինչ պիտի էլ լար, եթե ես ամուսնանայի ուրիշ աղջկամը հետ։ Գունենայի այս խնդիրները։ Ես պետք է վստահ հլամ թե իրաբես անոր հետ ամուսնանալը աստուծոգամքներ։ Ես թագարթի մեջ էի։ Հետո քու սիրդ երթալով պիտի ցանցրանա։ Եվ տունի ביجاգի չես լար բայ քարելու այն ցախորտության թեմ, որ գահարված է կու ամուսնության։ Թուն գլաս կու բոլոր ջանաբարներու մեջ անհաստատ դադանող դադ, մարդ։ Ես անոնց ազատ արցագեցի եւ եսի որ անիմաստ է ինձին օրեն հանդիպիլը։ Գերիդաս արդ թե տեթեցավ։ Աղջիկը շատ զարմացած էր։ Հաճորդ շապաթ շատ դահաճ մտնող լորդ էր մեր գրասենյակի մեջ, բայց ես քիդեի որ ճշմարտությունը խոսածեմ։ Այդ աղջկան համար ASCII-ա փորձվելու ժամանակ էր։ Եթե իսկապես աստված խոսա ձեր անոր, որ այդ մարդն էր իր երկրորդ գեսը, ամբիդի վստահեր դիրոճը, որ ան իր գամքը պիտի հայտնի նաև այդ երիդաս արթին, ու ան azat bidy illar նաև ինցմեև աստուծմե վիրավորված լալեն։ Ես այդ աղջկան ասի, որ հերու մնա դղայեն ու թույլ տա, որ ան առանցնանա իր սենյակին մեջ եւ լսե աստուծո գամքը։ Աղջիկը այդ պեսալ հրա Անցավ 3 տարի։ Օրմը անոն կեղան եւ խնդրեցին ուրիշ հանդիպումի համար։ Ես անմիջապես ուրախությամբ սկացում ունեցա։ Այս անգամ երբ անոնք մտան գրասենյակ, դղան նայեցավ ինձի փայլող աչքերով եւ ըսավ. «Արանց գասկազի քիդեմ, որ ան այն աղջիկն է, որուն հետ աստված գցան говор ես ամուսնանամ»։ Յոթա ամիս հետո անոնք ամուսնացան։ Եթե ուն գիտես, որ Աստված քեզ դրած է որևէ փոխարապերության կամ եգեցվո մեջ, ապա դժվար <body>illa kez honge turs hanelu hamar։ Եթե ցուն գհիննևիս աստուծո հայտնությամբ եկած խոսքին վրա, ապա <body>bidi կորձես նաև փախումներու մեջ, եթե նույնիսկ ադիգա անկարելի թվա։ Այլ ընդրանք չկա։ Մեր ամուսնության առաջին 5 տարիները իմ գնոջ եւ ինձի համար շատ դժանեին։ Մենք մեզ մյուսին այնքան լրչորեն գվիրավոր էինք, որ գթվարթի անկարելի էր բրգել սիրո այն փոխհարաբերությունը, որ մենք նախկինին ունեինք։ Միայն մեկ բան մեզ իրար հետ կբահեր։ Մենք երկուկով ալկիդեինք, որ աստված հաստադաձեր մեր ամուսնությունը։ Հետևաբես ամուսնալուծությունը մեր ընդրությունը չէ։ Մեր միակ ընդրությունը հավատալ ներ, որ ամ բիդի բժշկի եւ բիդի փոխի մեզ։ Մենք երկու կովալներ քրավված ենք այս գործընթացին մեջ եւ մեզի համար նշանակություն չուներ թե որքան ծավալի բիդի ըլլար այն։ Երբ ես նահանջելու մտքեր գունենայի, գհիշեի այն խոստումները, որ Աստված դվազեր մեր ամուսնության վերապեռյալ։ Ես չէի պատրաստ վեր բիժեցնել այն, ինչ որ Աստված զրագրած եւ հրամանագրած էր մեր երկուքի միության համար։ Խոստումներն ունի, որ Աստված դված էր մեզի, այն էր որ իմ գինն ու ես պետք է միասին ծառայեինք։ Այն ժամանակ, երբ Աստված դվավ ասիգա, ես կմդաձեի։ Ադիգա բարձ գերեվա, անոր ցերքը մեր երկուքի վրայ է ծառայության համար։ Մեր ամուսնական փոթորիկներուն մեջ ես այլևս բարձօրեն չի դեսներ այդ խոստումը, բայց ցույց չի դար որ այն հերանա իմ աչքերուն արջևեն մեր ամուսնության մեջ մուտք գործած բայքարի եւ հբարդության պատճառով իրագան հույսը հերացած էր բայց իմ սրտին մեջ դագավին ցանկի կեր բնական սեր մղար այդ խոսդումը խարիզմա կամ հիմք էր որ ու գարիկը ես ունեի այդ ժամանակ ամեն բան փոխվեցավ եւ աստված ոչ միայն բժշկեց մեր փոխհարաբերությունը այլ այն ավելի այլ ամուր դարձուց քան նախկինին էր Փախում ներեն մենք աճեցանք ներելով մեգս մյուսին եւ ադոնց մեթասեր արինք Հիմա մենք գծարայենք միասին ես իմ գինը կհամարեմ ոչ միայն իմ ամենասիրելին եւ լավագույն ընկերը այլև ձարայողը որու վրա ես շատ պատասխանատվություն կդնեմ Ես անոր ավելի գստահիմ քան որևէ այլ անձի Արաջին 5 տարիներով այդ դժվարություներով միջոցով անցնելեն հետո ես հասկացա որ Աստված դեսաձեր մեր երկուքի ցանկին եւ փոխարապերության մեջ եղող դերությունները ու ադոնք պերադեր լուիսի մեջ։ Մեր ամուսնության համար ես ագնազանկով իմաստություն կփնդրեի։ ինչեւ լիզայն հանտիբելը ես չերմերատ գաղոթեի այն գնոջ համար որ ու հետ օրը պիտի ամուսնանայի։ Ավետարանին հնազանդելեն հետո Այդ ընդդրույթը իմ ցանկի երկրորդ ամենագարեվոր որոշումն էր։ Քանի որ ես աղոթած զեի ու իմ գողագիցին համար ստացած զեի աստուծո ընդդրույթը ադոր համարալ գմդածեի, որ ես ուրիշներունպես խնդիրներ պիտի ճունենամ իմ ամուսնության մեջ։ Օ, որքան սխալ էի ես։ Աստված ինձի համար ընդրեց գինը, որ իմ սրդի ցանցություն էր, բայց գինըс նույնպես փածահայտեց այն եսասիրությունը, որ բահվդա ձեր իմ մեջ։ Եվ այն շատ էր։ Եթե ես Անդրեի ամուսնալուծությունը կամ մեղատրեի գինես փախում եմ բախչելու համար, Ադորմով ես ընդամենը իմտահասությունը գտա ղեի պաշտպանության ուրիշ գեղձ ճերդի մտակ, որը գկոչվի վիրավորվածություն։ Ամուսնության համար աստուծո խոսքը գիտնալը իդ բահեց զիս նահանջելեն։ Ոս պետք է հասնեմ այս գլուխի գլխավոր հատվածին։ Ծезմե ոմանք, որոնք գլսեն ասիգա, հնարավոր է մտածեն, որ իրենք բարգված չեն երբ ամուսնացան։ Մեզի համարալ Աստված գսե. «Բայց ամուսնացածներուն կը բադվիրեմ, ոչ թե ես, այլ դերը, որ գինե չբաժնոյի իր մարտեն։ Աբայ եթե բաժնոյիալ, թող առանց ամուսնանալու մնա, կամ իր մարտուն հետ հաշտվի, եւ որ մարտնալ գինե չծկե»։ Ամեն Ամ մեգը ինչ գոչումի մեջ որ կանչվեցավ Եղբայրներ, թող անոր մեջ մնա աստուծո արչև։ Արաչին գորընթածից 7:10-11 և 24։ Թող ամուսնության ուխդի այս խոսքը արմատավորվի քո սրտին մեջ, որเบսիթուն քո հաստատության պատճառով ճշասանից վիրավորանքի թագարթեն։ Քո ամուսնության վերապերյալ փնդրը դերը իր հայտնությամբ ეგո խոսքին մեջ։ Տես մի բոմանկ նույնիսկ որբես հավատացյալներ հնարավոր է չեն ամուսնացած աստուձո գամքով որբեսի մտնես ամուսնության համար նախադեծված աստուձո օրտնության մեջ պետք է ապաշխարես այն բանի համար որ ոչ ավուսնությունը չես փնդած անոր խորուրդը ու ամբիդիներե քեզի հաստադե ASCII-กու սրդին մեջ որ երկուսը խալե մեկ ճիշտ չի հարաճանար վիրավորվածությամբ պատճարով ամուսնության ուխտը դրժելը հարցի լուծում չէ Ամուսնական հարաբերությունների մեջ ցակած խնդիրները լուծելու համար փնդրե դերը իր խոսքի մեջ ամուր ժայր։ Աստուцо հայտնությամբ եկած խոսքը ամուր ժայրը, որ ու վրա մենք կգかります ենք մեր կյանքն ու ծառայությունը։ Փազմատիվ մարտիկ բադմադեն ինձի շատ եկեղեցիներ ու կամ ծառայողական խումբերու մասին, որոնց անդամները եղած են ընդհանրեն գարդ ժամանակով։ Ինսիրդեգը վշտանա երբ գələսեմ թե ինչպես անոնք դուրս ելած են փորձություններու պատճառով եւ ոչ թե աստուծո ցուցմունքով։ Անոնք գահի դարարեն թե որքան սխալ փաներ կան կամ թե որքան ված վերապերած են իրենց եւ ուրիշներու հետ։ Անոնք զիրենք արտար դսքան իրենց որոշումներուն մեջ։ Բայց այդ ամենուն հիմքին ինգազ է մոլորության ուրիշ շերդը, որ գբահես անոնք, որբեսի անոնք չփնդրեն եւ չդեսնեն վիրավորանք ու իրենց փնավորության թերությունները։ Անոնք գսեն, որ ցարայողներուն եւ եգեգեցիներուն հետ իրենց ներգա հարաբերությունը այժմ ժամանակավոր է։ Գամալ ասիգա այնտեղն է, որ Աստված ինձի համար հիմա ունի։ Ես նույնիսկ լսեցի, թե ինչպես մարտը գսե. Ես փոխարինող եմ այս եգեգեցվո մեջ։ Անոնք այս հայտարարությունները գնեն այն բանին համար, որ երբ դժվարությունը լա, փախուստի ճանապար ունենան։ Իրենց ընտրած նոր վայրեր ու մեջ կանգնելու համար անոնք հիմք չունին։ Փոթորիկները թյուրությամբ կրնան հարվածելով զանոնք Դանիել դեպի Մյուս նավահանգիստը։ Մենք ուր գնանք երթալ։ 毘րատ արնալով այն օրինագին ուր Հիսուսը գահառձնի իր աշակերտներուն, թե մարդիկ ինչ գսեն իր մասին, Մինչ դեսնենք այն գայինությունը, որ առաջ կուգա երբ ցուն քիդես աստուծո բացահայտած գամքը։ Նայր Սիմոն Պետրոսին։ Այնpanen hedo երբ Պետրոսը ըսավ, թե հայրը ինչ հայտնած էր իր սրտին, Հիսուսը ըսավ. Եսալ գսեմ քեզի, որ ցունես Պետրոս եւ այդ վեմին վրա բիդիշինեմ իմ եգեղեցին եւ դժոխքի դռները չեն հաղթեր անոր։ Մատթեոս 16:18 Հիսուսը Սիմոնին անունը փոխեց Պետրոսի ASCII-ը կարևոր է քանի որ Սիմոն անունը գնշանագե լսել Պետրոս անունը հունարենին մեջ Պետրոս парնե որը նշանակե քար Որբես հետեվանք իր սրդին մեջ աստուծո բացահայտված խոսքը լսելուն պես Սիմոնը դարձավ քարը Դունը որ գկարուցվի քարեն Ջայրի բինթ հիմքի վրա գթիմագայի փոթորիկներու ժամանակ Այս համարի մեջ Ժայր վեմփարը գծակե հունարեն Պետրափարեն, որը նշանակե մեծ Ժայր։ Հիսուսը գսեր Սիմոն Պետրոսին, որ ան ամուր հիմք էր, որ ու վրայալ պետք է դունը հիմնվեր։ Ավելի ուշ ան Պետրոսի առաջին Թուխթի երկուքի հինքին մեջ կգրե. Թուկալ կենտանի քարերուբես շին վիք հոգևոր դաջար։ Քարը մեծ Ժայրի մեգմաստն է ամրութիւնը գայինութիւնը եւ զորութիւնը աստուծո հայտնութեամբ եկած խոսքի ճայրի մեջ են եւ այն մարտը որ գընթունի ադիգա իր յանկին մեջ բդուղ գունենա այդ մարտը գзоրանա Հիսուս Քրիստոսի զորութիւնը որ աստուծո գենտանի խոսքն է ինչպէս Բողոս араքիալտ գ քրեգոր ընթացիս առաջին Թուղթի 3:11-ին մեջ որովհետեւ ոչ ոք ուրիշ հիմք կռնաթնել քան թէ որ тверված է որ Հիսուս Քրիստոսն է Եթե մենք կփնտրենք զինք, որ աստուծո գենտանի խոսքն է, ապա պիտի հայտնևի մեզի եւ մենքալ պիտի հաստատվենք։ Հովանես Աբեդարանի 5:16-ին մեզ կտեսնենք, որ Հիսուսի երկրային գյանքի վերջին օրերուն գյանքը ավելի դժվար դարձավ իր ծառայողական խոմբի համար։ Գրոնական առաջնորդներն ու հрьяները գահալած էին Հիսուսը ցանցալով սبانել զինք։ Երբ մարդիկ տեսան Հիսուսին կործած հրաժքները, Գուゼին զինքս տիպողապար դանիլ ու տակավոր դարձնել սակայն Հիսուսը ցարցյալ միայնակ քնած լերը դես հովանես 6:15 Աշագերտերու համար անոր քայլը անհասկնալի թված ինչու ան այդպես հրավ ասրիգա Հիսուսի ինչպես նաև մեր հնարավորություններ անոնք գմտահոգվեին փոթորիկները գзоរանային մենք ցկաձենք մեր դունը մեր աշխատանքը այս մարդուն հետևելու համար Մենք շատ բաներ հույս ունեն էինք։ Մենք կհավատանք, որ ան է այն մեګه, որ Բիդիքա։ Այս ամենեն Զատ Հովանես մկրտիչնալ հրճագեց ասիգա եւ մենք լսեցինք, թե ինչ ըսավ Սիմոն Պետրոսը Գեսարիո մեջ։ Անոնք երկու վկաներ են։ Բայց ինչու ան գշարունագե զայրացնել առաջնորդները։ Ինչու ան գփորե իր ցեփական կերезմանը։ Ինչու ան այդ բیسی խիստ հայդարարություն ըրաւ մեզի համար, թե ով ան հավատ եւ խոդորյալ սերունդ։ Մինչև երբ ցեզի հետ পিডի ըլլամ, այսինքն մեզի իր սեփական աշակերտներուն։ Վիրավորվածությունը գսկսեր բարձրանալ այս մարդոց մեջ, անոնք ամեն ինչ ցկաձեին Հիսուսին հետևելու համար։ Հետո Տեգի ունեցավ գլխավորը։ Հիսուսը ինչ որ բան քարոզեց, որ անոնց սարսրեցնող թված։ Ճշմարիտ ճշմարիտ գսեմ ցեզի, եթե մարդու որդիի մարմինը ճուդեք եւ անոր արյունը չխմեք։ Գանք ցունիք ձեր անցերու մեջ Հովանես 6:54 Հիմա ինչ կգարոզե ան միմյանց կհարցնեին անոնք ասիգա արդեն շափազանց շատ եղավ Հիսուսը այս բաները ըսավ նաև Գափառնայումի ժողովարանին մեջ առաջնորդներու արչև աշակերտներու համար ասիգա ուղդի մեջ կգոդրող ձղոտներ եւ անոր աշակերտներեն շադերը որ լսեցին ասին խիստ է այդ բանը ով կընա լսել ադիգա Հովանես 6:61 Ուշադրություն դարձուր Հիսուսի արձականքին։ Բայց երբ որ Հիսուսը իմացավ իր ինքն մեջ, թե իր աշակերտները գդerdընջային ադոր համար, անոնց ասավ. Ադիգա գկ հայտագրեցնես ես, այսինքն՝ ադիգա գվիրավորես ես։ Հովանես 6:62 Ասոնքալ Հիսուսի աշակերտներն էին։ Հիսուսը 1 կոմճի տներ ժշմարդությունը, այլ ընդհակարակը գթիմագայ է այս մարդոց։ Անքի դեր, որ ոմանք Գաբրին սխալ հիմքի վրա։ Հիսուսը բացահայտեց այդ հիմքը եւ անոն ցնարավորություն դվավ դեսնելու իրենց սրդերը։ Բայց անոնք նման չէին Սիմոն Պետրոսին կամ մյուս աշակերտերուն, որոնք կախծած էին ճշմարտության։ Նայր անոնց արձականքին։ Ասոնց մե հետո, անոր աշակերտերեն շադերը 7-ին եւ այլևս չէին բդդեր անոր հետ։ Հովանես 6:67 Ոշադրություն դարձուր, որ քանիմը հոգիներ չէին այդ շադերը, անոնց մե ոմանք անգաստաց այնույն մարդիկն էին, որոնք ավելի վաղ Ֆիլիպեի Գեսարիո մեջ ըսած էին, ոմանք թե Հովանես մկրդիչն է, իսկ Միսներ Եղյան, ուրիշներնալ Երեմիան կամ Մարկարեներեն մեգը, Մատթեոս 16:14։ Անոնք հիմնված չէին աստուծո բացահայտված խոսքի վրա։ Վիրավորանքը հաստուց անգեդին ուր հիսուսին հետեւողներեն շատերը ըրին այն, ինչ որ այսօր գնեն շատ քրիստոնյաներ, անոնք հերացան։ Անոնք գմտած էին, որ զիրենք խապածեն ու ված ցևով վարվածեն իրենց հետ, բայց ադիգա այդպես չեր։ Այդ աշակերտները ճշմարտությունը չէին դեսներ, քանի որ անոնց աչկերը գետրոնացած էր իրենց իսկ եսասիրական ցանկությունների վրա։ Այսուհետ նայր թե ինչ դեղի ունեցավ Սիմոն Պետրոսի հետ, երբ Հիսուսը հանդիմանեց աշակերտները։ Հիսուսն ասավ այն 12-ին. «Միթե թուքալ գուզեք երթալ»։ Սիմոն Պետրոսն ապա դասխանեց անոր. «Դեռ, որունքով երթանք, հավիտենական རྒྱանկի խոսքեր ունիս ցուն, եւ menk հավատացինք եւ ջանցցանք, թե ցուն ես Քրիստոսը, Գենտանի աստուծո որդին»։ Հովանես 6:68-70 Հիսուսը չխնդրեց այդ մարդուց մեը ասելով «Կը խնդրեմ, մի հերանակ, ես հազիվ նոր գործնծուցի իմ աշագերտներեն շադերը, ես ինչ պիտի ենեմ առանց քեզի։ Ոչ, ան հանդիմանեց զանոնք։ Թุกալ գուզեք հերանալ։» Ու շատ իր եղիր թե ինչ պատասխանեց Սիմոն Պետրոսը, չնայած որ անևս ներկուստ կը պայքարեր քայթակղածը լալու այդ նույն հնարավորության թեմ։ Ան ըսավ. «Դեր, որունքով յերtham» Այն ինչ որ անլսեց, бед կե որ շփոթեց ներ Պետրոսը, բայց անոր մեջ հայտնություն մը գար, որ ուրիշները չունեին։ Փիլիպեի գեսարիո մեջ Պետրոսը ունեցավ հայտնություն մը, թե իրականության մեջ ով է Հիսուսը։ Մատթեոս 16:16։ Եվ փորձության այս հնոցին մեջ Պետրոսը խոսեցավ այն, ինչ որ արմատացած էր իր սրտին մեջ։ Մենք հավատացինք եւ ջանցանք, թե Դունես Քրիստոսը կենտանի աստուծո բորթին։ Ասոնգ ճշգրիտ խոսքեր էին, որ բորդկացին անոր ներսեն Ֆիլիպպեի Գեսարիո մեջ։ Բեդրոս Կարմենը որթրված էր Աստուծո գենտանի խոսքի հաստատված Ջայրի վրա, անջեր հերանար վիրավորված։ Արցական ճնշումի դակ։ Ես հաջախ կսեմ, որ ստուգումները գվորոշեն ամսի դեղը։ Իսկ խոսկերով ասելու համար, ադոնք գվորոշեն, թե հոգևոր արումով ուր գտնանաս։ Աدون կփաթա այդեն քុសրդի իրագան վիճակը ճնշումի տակ քու արցականը ծույց պիտի դա թե որքան իրագան է քեզի համար արցականքելը ทุน կռնաս ունենալ դունմը որ գառուցված է ավազի վրա փայցինք հարգ ունի քեղեցիգ է կե, զարթարված է մանրագրգիդ մշակված նյութերով եւ մեծ արբեդությամբ կանիդա գավին արեքա կը փայլի կու դունը նման է ուժի եւ քեղեցկության ամրոցի Ադուր գողքին ցուն կռնած դեսնել սովորական մեկ հարգանի բարձդունը։ Այն քրեթե աննկատելի ու անհրաբուրիչ համեմատած իր գողքի քեղեցիկ գառույցի հետ։ Բայց այն կառուցված է այնիցի ճայրիմի վրա, որ չես կռնար դեսնել։ Կանիտակավին փոթորիկ չկա, հինգ հարգանի դունը շատ քեղեցիկ դես կունի։ Բայց երբ անզբասելի փոթորիկը լա, այն գփելի եւ ավերագի կվերածվի։ Այդ դունը կռնա բահբամ իլ միեմ կամիներեն, բայց ոչ մռիգեն։ Իսկ սովորական մեկ հարգանի գարույց է գբահբամվի, որքան ընթարցագեդունը այնքան ավելի ծանր եւ ագներև է ador angumը։ Եգեղեցին մեջ ворош մարտիկ նման են Ֆիլիպեի գեսարիո մեջ այն أشագերտներուն, որոնք շատ араքային խոսելու մեջ, բայց հետո բացահայտվեցան։ Անոն կռնան նմանալալ նման այսպես էսած 5 հարգանի քրիստոնյաներուն։ Զորավոր, <Zoravor>, Գայուն եւ Գեղեցիկ դեսկով։ Անոնք կրնան տիմանալ միայն փոքր եւ մի քիչ ամիներու, բայց երբ զորավոր փոթորիկը գလာ, գսասանին իրենց դեղեն։ Վստահ յեգիր ворթուն պետք է գառուցես կու գյանքը աստուծո բացահայտված խոսքի վրա եւ ոչ թե այն բանի, ինչ որ ուրիշները գսեն։ Շարունակե փնդրել դերը եւ լսեք ու սրդին։ Մի انرգամ ըսեր այն բیسی բաներ, որոնք բոլորնալ գնեն։ Pendrezing եւ Getzur kusirdel Lusavoroh khoskin vra